Պուտին Փաշինյան այս տարվա 4-րդ հանդիպումից էլ փորձագետները հատուկ սպասելիքներ չունեն։ Ոչ մի խնդիր չի լուծվելու, հերթական հանդիպումներից է, պարզապես միմյանց տրամադրություն են ստուգում, վստահ է քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Նրա խոսքով այս և բոլոր այլ հանդիպումներից կամ բանակցություններից նվազագույն կորուստներով վերադառնալը մեզ համար արդեն մեծ հաջողություն է։ Եթե մենք մինիմալ կորուստներով դուրս գանք այս ամենի մեջ, Ղարաբաղի խնդիրը կարողանանք, այսպես ասած, անորոշ պահենք և չֆիքսվի ոչ մի բան, և թողնվի այդ պրոցեսը հետագայի քննարկման համար, ես կհամարեմ դա զգուշավոր հաջողություն։ Շատ վտանգավոր իրավիճակ է ստեղծվել մեզ համար։ Թուրքիան ու Ադրբեջանը անընդհատ հայտարարում են, թե Ղարաբաղի հակամարտություն այլևս գոյություն չունի, պատերազմով լուծվել է այն։ Հիմա մնում է դիվանագիտական դաշտում, մեկընդ միշտ փակ են հարցը։ Թուրքիան ու Ադրբեջանը անընդհատ շեշտում են, որ Ղարաբաղի հարցը պետք է փակվի, և հստակեցան այդ խնդիրը պետք է վերջնականապես փակվի, և Ադրբեջանը Ղարաբաղի հարցում պետք է բանակցի ոչ թե Հայաստանին, դեռ Ռուսաստանին։ Թուրքիան ու Ադրբեջանը ամեն ինչ անում են Մինսկի խմբի համանախագահների փոխարեն առաջ բերել 3 գումարած 3 ձևաչափը։ Թուրքիան ուզում է, որ այդ նախկին ֆորմատը վերացնի, ինքը մտնի խաղի մեջ։ Ռուսաստանը շահավետ է, որ նախկին ֆորմատը վերանա, բայց ինքը մնա, ոչ թե Թուրքիան մտնի։ Հասկանում եք, այսինքն իրավիճակ է։ Իրանն էլ ասում է, եթե նախկին ֆորմատը վերանում է, Թուրքիան մտնում է, բայց ես ինչի պետք չմտնեմ։ Բոզոյանի խոսքով, թեև այս ձևաչափի մասին Ռուսաստանը չէր երազում, հիմա քննարկում է այն, հնարավոր է, որ այսօր Պուտինը Փաշինյանին համոզի ընդունել Հայաստանի համար ոչ ձեռնտու 3 գումարած 3 ձևաչափը։ Ռուսաստանը միշտ խանդով էր վերաբերվում, որ այստեղ այլ տարածաշրջանի երկրներ ակտիվ ներգրավեին, սակայն հաշվանելով այն հանգամանքը, որ Թուրքիան պատերազմից հետո փոխել է այս իրավիճակը, եւ ինքը փաստացի արդեն ներկա է դեռ ռազմականի մասով եւ քաղաքականի մասով Ադրբեջանում, ես կարծում եմ, որ փաստերը չի կանոնացել Ռուսաստանը։ Բանակցությունների սեղանի վրա ենք, գուցե սեղանի տակ, բայց ոչ սեղանի շուրջ։ Հայաստանի երկրորդ նախագահի միտքը կրկնում է քաղաքագետը։ Այսպիսի ծանր վիճակ Հայաստանը վերջին 30 տարի մեջ երբևիցե չէր եղել։ Հաջողություն չեն կարող արձանագրել, ինչպես որ 2000 թվականներին, երբ որ 2007-ին, 8-ին, որ մենք ակտիվ հաջողություն էինք արձանագրում, այն ժամանակ, բայց մեր հասարակությունը չհասկացավ, թե մենք ինչ մեծ հաջողություն էինք արձանագրում։ Ցավոք սրտի։ Թղթե շերեփով հանդիպումների գնացող Հայաստանի իշխանությանը Բոզոյանի խոսքով հիմա միայն մեկ բան է մնում անելու. Ճիշտ հարաբերություն կառուցել դաշնակիցների հետ, որ հնարավոր լինի օգտվել նրանց երկաթե շերեփներից։ Գայանե Բալայան, Վահե Հովսեփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։